գնդապետը և 3 կապիտանները։ Ամեն մի հարց ունի 1 պատասխան։ Այս ֆիլմը 2-րդ ֆիլմն է, որը պատրաստել եմ մի քանի անգամ, ջնջել նորից պատրաստել։ Միգուցե 3 կապիտանների ցանկությամբ, որոնք չցանկացան այդպես էլ իմանան ովքեր են իրենք, բայց երեկվանից ինձ մոտ են 2 երիտասարդ, մեկը գնդապետ առաջինի որդին, մյուսը ազերի կնոջ, որոնք ցանկացան, որ անպայման այս ֆիլմը տեղի ունենա, այս բացահայտումը տեղի ունենա նույնիսկ մասնակի։ Քանի որ ես խոստացել էի կապիտան առաջինին և 2-րդին, որպեսզի այս մասին չի խոսվի, նրանց անունները չի շեշտվի, միայն մոտավորապես կասվի նրանց մասին, որոնց մի մասը միգուցե Հայաստանում շատերը նաև ճանաչեն, ովքեր էին նրանք և ինչ կատարեցին։ Ամեն մի հարց ունի 1 պատասխան։ Գնդապետը, կապիտան 1, կապիտան 2, կապիտան 3, այդպես եմ ես նրանց անվանել և այդ երիտասարդները 2 սպասում են այս ֆիլմը պատրաստվի, դիտեն, որից հետո միգուցե ցանկանան այս ձևով, արդեն 17-րդ ձևով հրատարակվի այս ֆիլմը, որքան հնարավոր է ես ցանկանում եմ կարճ խոսել այս մասին։ Եվ այս մարդիկ ինչ կատարել են, նրանք կատարել են ազնվորեն և գաղտնի մնացել մինչ օրս։ Եվ Արցախի այդ 7 շրջաններում գրաված տարածությունների մի մասը ծրան մոզիներից մեծ մասը վերցրեցին իրենց վրա, իբր իրենք են կատարել, բայց կատարել են այս մարդիկ և նրանք սուսուփուս հեռացել։ Առաջին հանդիպումը կապիտան 2-րդը ինչպես է հանդիպել գնդապետին։ Նախ այս մասին, կապիտան առաջինը, որը Հայաստանի հյուսիսային մարզերից մեկում էր բնակվում, իր երևանաբնակ, որը Ռուսաստանում էր գտնվում, կապիտան 2-ին հայտնում է, որ մենք ուժեղ սնայպերներ լինելով այսօր պետք են մեր հայրենիքին, դու կարող ես Ռուսաստանից բերել լավագույն սնայպերները, որպիսի մենք կարողանանք օգնել մեր հայրենիքին։ Կապիտան 2-ը այդ ժամանակ դիմում է կապիտան 3-ին, կապիտան առաջինը և կապիտան 2-րդը, նրանք 2-ը լրիվ 100% հայր են, կապիտան 3-ի մայրը հայ է, հայրը ադրբեջանցի։ Եվ կապիտան 2-ը դիմելով կապիտան 3-ին, որ Հայաստանը վտանգի մեջ է, պետք է օգնենք, կապիտան 3-ը իր ծանոթ ռուս զինվորականների օգնությամբ կարողանում է գնել 3 լավագույն սնայպերները, որը նա կապիտան 2-ի հետ Վրաստանով սարերով տեղափոխում են Հայաստան։ Եվ այդպիսով 3 կապիտանները գաղտնի թաքնված սկսում են հեռահար հնձել ազերիներին։ Այստեղ ձեր մոտ հարց կառաջանա, ինչու կապիտան 3-ը ազերիներին չի օգնում, այլ հայերին։
Կապիտան երրորդի հայրը նույնպես զզված լինելով այդ ցեղախմբից, նրան ասում է, որ ես մորդ ոչ միայն սիրելով, այլև նաև, որ նա այդ Հնադայրյան ազգի կինն է, ինչպես շատ նաև պաշտոնյա թուրքեր և ազերիներ և այլ ազգեր վերցնում են հայ կանանց, դրա համար ամուսնացել եմ նրա հետ։ Քու երակներում հոսում է նույնպես հայի արյուն և պաշտպանիր մորդ և այդ Հնադայրյան ազգին, այսքան այդ մասին, որը այդ մասին հայտնել էր կապիտան երրորդը, և այսօր կապիտան երրորդը ասում է իմ կրակակետում կախտնի թաքնված, նայում եմ, տեսնում եմ մի երիտասարդ, տարօրինակ հագնված, նաև ավտոմատ ձեռքին, փախչում է և նրա հետևից ազերիները ճվալով ընկած սկսում են ռմբակոծել նրա։ Եվ ասում են, նա ծառի հետև անցավ, հետագայում ես նայում եմ ծառի հետևում և այլ տեղ այլևս նա չկա։ Ազերիները հասան այդ ծառի մոտ, այս կոմ այն կոմ են նայում, և ես նրանց ոչնչացրեցի, նրանք երեքն էին։ Եվ ասում է, ես մոտեցա այդտեղ, ասում եմ, հայ ես, դուրս արի, ոչ ոք չկա, և անտառը նման է նորմալ անտառի, բայց հարց է առաջանում, կապիտան երրորդը ապշել էր դրա վրա, թե ուր կորավ այդ երիտասարդը։ Եվ կանչում է կապիտան առաջինին և կապիտան երրորդին, նրանք խոսում են իրար հետ, քանի որ կապիտան երրորդը մի քիչ հայերեն ավելի վատ է խոսում, ապա գնդապետը կասկածում է, որ սրանք ազերիներ են։ Եվ քանի որ համոզված չէ հայերեն, թե ազերիներ իր թակստոցի ծրանց գնդակահարի, լուր լսում է։ Եվ որ սրանք ահագին արդեն խոսում են և ինքը բացահայտում է, որ չէ, սրանք հայերեն, ես մեկը երևի ռուսա եկել ա սրանց հետ, մեր երկիրը ազատի։ Եվ վերջապես դուրս է գալիս, ասում են, բա որտեղ է իր, ասում է, իմ տեղում, բա քո տեղը որտեղ է, ես շատ տեղեր ունեմ նման։ Եվ դիտարկում են, այսինքն նա հողը փորում, դարձնում է սողանցիկ, կարելի ասել կանավ, վրան ճյուղեր և հետո խոտեր է լսնում, և ինքը այդտեղ սղալով փախչում մոտավորապես մի 10 մետր հաջորդ ծառի հետևը պահկում կամ այդտեղ մնում, քանի որ եթե նրանք մինչ հասնեն նրան, նա կարող է ոչինչ հասնել։ Այդ ձևով այդ տղան իրեն միշտ փրկել է և ոչինչ հասել ազերիների բազմաթիվ ուժեր։ Եվ այդտեղ կապիտան երկրորդը գտնելով այդ երիտասարդին, նրան առաջարկում են իրենց հետ աշխատել։ Եվ այդ երիտասարդը համաձայնվում է միայն ասելով, դուք մեծ եք, երևի ընտանիք էլ ունեք, երեխաներ, ես ամեն ինչ կանեմ, միայն դուք հեռվից կարողացեք մնացածը կատարել։ Եվ այստեղ կապիտան առաջինը ասում է, դե այդ դեպքում դու կլինես մեր գնդապետը, մենք էլ քո երեք կապիտանները։ Այստեղ ծմծմասնելով այս երիտասարդը պատասխանում է, որ ինքը տարեքով փոքր է, ոնց կարող է լինել, չէ, ասում է, դու ես հիմնական գործողությունը կատարում, ուրեմն գնդապետը դու ես, դու էլ որտեղ կասես, մենք կպահկվենք, որտեղ ինչ գործողություն պետք է անես, մնացածը մենք մեր գործը կանենք, դուք ու գործը։ Եվ այդպես պայմանավորում են և նրանք կնքում են անունը գնդապետ և իրենք կապիտանները։
Այդպիսով նրանք կազմում են գաղտնի իրենց խումբը, բացի դա նաև գնդապետը հայոց զորքի հետ է նաև կռվի բռնվում անընդհատ ժամանակ առ ժամանակ շաբաթը 1-2 անգամ փախչելով իր կապիտանների ենթակաների մոտ, կատարում նրանց հետ սխրանքներ, նորից վերադառնում հայոց զորքը։ Այդ մասին մի անգամ նաև շեշտել է կոմանդոսը։ Կոմանդոսը ասում էր, որ Արայիկ Խանդոյանը մեզ հետ ուրախ, զվարթ, խիզախ տղա էր, կռվում էր, բայց անընդհատ նա կորչում էր և գնում ինչ-որ գործողություններ կատարում, հետո նորից վերադառնում։ Իրականում կապիտան առաջինը, երբ որ հասկացել էր կոմանդոսը ինչ է կատարում, նրան խնդրել էր, որ այդ մասին չխոսի, և այդպիսով իր հետ գերեզման տարավ նաև կոմանդոսը, որ այս ամենը մնաց գաղտնի, թե իրականում ով է եղել գնդապետը։ Այժմ գնդապետ Արայիկ Խանդոյանի, գաղտնի գնդապետ, 17 սխրանքները, որից նա հրաժարվեց, չասելով, որ դա ինքն է հիմնականում կատարել և իր սնայպերները, քանի որ սնայպերները հրաժարվեցին, ինքն էլ հրաժարվեց նաև, և դա ցանկացած ծրան մոզիներ, որոնք պատահաբար թե կարելի ասել հոտառությամբ հայտնվում էին այդ վայրում, այդ սխրանքները վերցնում էին իրենց վրա, բայց իրականում այդ սխրանքները կատարել է Արայիկ Խանդոյանը։ Ինչու է կապիտան առաջինը հատկապես շեշտում, որ գնդապետն է կատարել, մենք միայն օգնել ենք։ Արայիկ Խանդոյանը նման է եղել, ինչպես ասում են, միայնակ գայլը, այն անձնավորությունը, որը կարողացել է իրենց բնից հանել այդ նապաստակներին, և մնացած գործը արդեն և ինքը և կապիտանները կատարել են։ Նրա համարձակությունը և նրա հնարամդությունը շատ մեծ է եղել, թե որտեղ կարող են թաքնված լինել, ինչպես կարող են թաքնված լինել, ինչպես նրանց հանել այդ խցերից, և այդպիսով ոչնչացրել է կապիտանների հետ միասին ահագին ադրբեջանական զորք։ Նրա սխրանքները 17 են, բայց բոլորի մասին մենք չենք խոսի, եթե խոսենք կոնկրետ տեղով, կոնկրետ տեղանքով, կոնկրետ օրով, որ այսօր այդ երկու երիտասարդները, կապիտան առաջինը իր երրորդ տղայի անունը դնում է Արայիկ, ի պատիվ գնդապետ Արայիկ Խանդոյանի, և այսօր այդ կապիտան առաջինի այդ երրորդ տղան է ինձ մոտ, նրանց ես դուրս եմ հրավիրել, մոտակա ռեստորանում նստած են այդ երկու երիտասարդներին, ֆիլմը պատրաստելուց հետո նրանք կվերադառնան, կդիտեն, միգուցե նրանց դուր գա այս ֆիլմը, միգուցե չէ, ես արդեն հոգնել եմ այդքան անգամ նկարահանել այս ֆիլմը։ Արայիկ Խանդոյանի գնդապետի սխրանք համար 6-ի ժամանակ դի ալլախ պալկովնիկ 60 անց կինը կզանում է համբուրելու գնդապետի ոտքերը, ազերի կինը, գնդապետը կզանում նրան բարձրացնում է ու ասում, դու էլ մայր ես, իմ մոր նման, դու մեղ չունես, ու դու իմ մոր նման ազատ ու անվախ հեռացիր։ Գնդապետ երեքը այստեղ այս դեպքի կապակցությամբ հայտնում է, որ նա ցնցված էր և որպեսի տղաները չնկատեն, շրջվեց և աչքերը արցունքով էր լցված, թե ինչպես գնդապետը այդ կնոջը բարձրացեց, կրկախառնվեց, հետագայում այն վիլիսը և
երկու նիվա մեքենաները, որոնք մենք պետք է բեռնագրավեինք և բերեինք հայկական տարածություն, այդ ամենում մտնելով այդ պառավի և մնացածի տները, ասեց, ինչը հնարավոր է վերցրեք ձեզ հետ, դա ձերն է, դա մերը չէ, հողն է միայն մերը, և նստեցնելով մեքենաները, նույնիսկ մեքենաների գլխին երկու մեքենայի բոյ կապելով ամեն ինչ, ինչ հնարավոր էր նրանք տանեին, և նրանք աղոթելով ճանապարում էին գնդապետին և աչքերը արցունքով հեռանում ազերի կանայք երեխաները և ծերերը։ Ահա թե ինչպեսին է եղել գնդապետը և ինչպիսի սխրանքները գործել։ Նույնիսկ տանկի տակ է պարկել սնայպեր երկրորդը, կապիտան երկրորդը, կարողանալով խփել տանկի վարորդին, այդ ժամանակ միայն կարողացել են նրան տակից անել, տանկի հետ միասին պտտվել է տեղը։ Եվ բազմաթիվ անգամ իր կյանքը վնասելով, Արայիկ Խանդոյանը կատարել է շատ հերոսական, շատ մեծ գործ, քան որևէ մի կունդ կարող էր այդ ամենը կատարել, այդքան հմուտ, այդքան խիզախ և այդքան անվախ, որ ազերիները նույնիսկ զարմացել էին, որ ընդամենը մենք մի քանի հոգի ենք և հիմնականում այդ տղան, և փորձում էին նրան անընդհատ գտնել և բռնել, քանի որ գիտեին, որ ինչ-որ մեկ այդպիսի բան է կատարում։ Եվ այստեղ, քանի որ այսօր կարճ եմ խոսում, և սա հայոց մեծերը, սա երկրորդ ֆիլմն է, ապա խոսելով կարճ, միայն կցանկանան, որպեսզի այն մարդիկ, որոնք իրենց հերոս են անվանել այդ ծռան մոզիները, հասկանան, որ մենք դեռ գիտենք, որ դա ով է կատարել, երբ է կատարվել, և ինչպես է կատարվել, և նրանք միայն ծռան մոզի են, նրանք չեն կարող հերոս լինել։ Սխրանք 14, Զուլֆիա։ Նստած երեկոյան Ռուսաստանից բերած շպրոտ էինք ուտում, ամեն երկուսս մի բանկան կիսած ուտում էինք, գնդապետ ասեց սուս, և մենք լրեցինք, և ինքը կայծակի նման հերացավ, ասեց ցույց տվեց ձեռքով այս ուղությամբ պատրաստվեք։ Եվ մենք բաժանվելով մի քիչ իրարից հեռու և ավելի փորձելով մոտենալ, պատրաստ սպասում ենք և դիտում, թե այնտեղ ինչ է կատարվում։ Եվ գնդապետը մոտ 20 րոպե շրջանցելով այդ ամենը, և մենք նրան տեսանք, նա ցույց տվեց որողությամբ և թփերի արանքից տեսնելով ազերիներին, երկուսին մենք ոչնչացրեցինք, երեքը դուրս եկան կրակում էին, և այդտեղ նրանց ոչնչացրեց գնդապետը։ Եվ ցույց տվեց, որ այլևս ոչինչ չկա, նորից նույն ճանապարով 20-25 երևի կես ժամ հետո նա վերադարձավ և հետը բերելով մի օյլորդի, մի ազերի օյլորդի։ Նրանք կացկտուր խոսում էին իրար հետ, նրան չեր կապել, միայն նրան իրենից մի փոքր հետ կողքից քայլելով բերում էր։ Երբ որ բերեց, ասցինք, հիմա էլ աղջիկ ես բերել, հիմա էլ ուզում ես պսակվել, պարոն գնդապետ, թե լոր մնացեք, ինքը գերի է, այդ ազերիները չգիտեմ սրա ինչ էին անում, սրա ձայնը լսեցի, որ գնացի, հիմա էլ
բերել եմ, տեսնենք ինչ ենք անում այս աղջիկա հետ։ Ու ինքը իր փայ շպրոտը առաջարկեց այդ աղջիկան ուտելու, այդ աղջիկը մեծ աջիկով նստեց և կերավ, մենք էլ մերը, հիմա նայում ինքը ծառի կողքին կանգնած, նայում էր ներքև։ Հետագայում, քանի որ այդ աղջիկը մեզ այդ 3-4 օր մնաց, բազմաթիվ անգամ մենք կատակներ էինք անում, ասում էինք, գնդապետ լավ էլ սիրուն աղջիկ է, իրոք շատ գեղեցիկ աղջիկ էր, պսակվի, մոտեցավ ինձ, ասում է կապիտան առաջինը, այդ բանը երկրորդ անգամ չասես, նա օտար է, նա մեր թշնամու աղջիկն է, քանի որ նա իգական սեր է, մենք նրան պետք է հասցնենք իր երկիրը, իսկ ես պետք է ամուսնանամ միայն հայ աղջկա հետ, չփորձեք ասել երկրորդ անգամ։ Այդտեղ մոտեցավ կապիտան երրորդը, ասում է, ինչ անենք, ես ազերի եմ, բայց հետը գոնե քնի գնդապետ, ասես ծրընտեղում գնդակահարելա պետք, ուրեմը հայ աղջկան, եթե ազերին վերցներ, բռնաբար էր, դա կլիներ նորմալ, մենք ազերի ենք, որ բռնաբար ենք, մատով ձերկ չտակ ես աղջկան։ Այդտեղ կապիտան երկրորդն ասում է, ահա, կա, չկա, սիրահարվել ես, գնդապետ ջան, ես նորից եմ կրկնում, չկրկնեք այդ ամենը։ Ու ասում է, պարկեցինք քնելու, հիմա իր տեղը այնպիսինա, որ իր մոտ կարող է հնարավոր այդ աղջիկը պարկի, մեզ մոտ հնարավոր չի, քանի որ մենք ավելի պահկված վիճակում ենք և հսկում ենք և իրեն և մեզ, ասեցինք դե թող գա այդտեղ պարկի, է թող գա, ասում այդ աղջիկը կողքի դրեցինք շորեր, որպիսի, այդյալներ, որպիսի այդ աղջիկը քնի, ասում ինքը շուրեկավ քնեց, առավոտյան նույն դիրքով շուրեկաց, մի 4-5 ժամեր քնե, ինչ վերկացավ, ասինքա, մի բան եղավ գնդապետ ջան, հերիք է, դուք ձեր հիմարությունները դուրս տակ, մեծ մարդ եք, չէ որ նա մեր թշնամու աղջիկ է, թեկուս հայ աղջիկ ներ, ես պետք է ամուսնանամ հայ աղջկա հետ և մենակ հայ աղջկա հետ, այդ աղջկա հետ պետք է անեմ, են ինչ որ դուք ասում եք էստեղ, ամոթ է, թարգեք, ասմայի մի ծիծաղներս չգիտենք պահենք, թե զարմացած ենք իրա այդ ասացի վրա, մի ուրիշ երիտասարդներ կասեր, հա, բերեք բոլորով այս բանը կատարենք, բռնաբարենք, թե ինչ, ասում է, բայց գնդապետը լուրջ մեզ դաստիարակչական դաս տվեց, թե չփորձեք մտածեք այդ մասին, և ասում է, այդ աղջկա հետ խոսելուց հետո այդ Զուլֆիան Բաքվի մեծ արուսներից մեկի աղջիկն է լինում, այդ աղջկան ազերիները փախցնում են, մոտենալով արդեն պատերազմի սահմանին, որ ընդեղ իրենք ապահով կմնան, կզանգեն, որ իբր հայերն են վերցրել այդ աղջկան գերի, պահանջում են գումար, որպեսզի այդ գումարը վերադարձնի։ Աղջիկն ասում է, ամեն ինչ ես լսել եմ, ամեն ինչ գիտեմ, միայն ասում է, դուք տարեք ինձ ապահով տեղ, հայրս կգա կվճարի։ Ասում է, ասեցինք, պարոն գնդապետ, 100,000-ը հերիքա ձեզ, մեզ էլ ինչ-որ փոքր գումար դնենք, թե ոչ մի կոպեկ, դա մեր թշնամու գումարնա, դրանով մենք չեն կարա, ոչ լավ զգանք, ոչ էլ ես աղջիկը ծախույա, ազատել ենք, պետք ատանք իր հորը, նույնը կաներ ազնիվ ցանկացած զինվոր, դուք զինվոր եք, վերջ, ասմասցինք, բայց մենք կարանք փայ վերցրին, գլուխները ձեր քարը, ինչ ուզում եք արեք, ինձ մի լումա պետք չի,
Եվ ասմա պայմանավորվեցինք, ինքը գնաց զորք, հա, ասմա մինչև այդ երորդ օրներ է սաղջիկը իրա վրա իրոք սիրահարվել էր, իրոք սիրահարվել էր, և ասմ էր ամուսնացի ինձ հետ, հերս Իսպանիայում ունի նաև տուն գնաց, կտեղափոխվենք ենտեղ, կապրենք միասին, ես կպոխեմ և կրոնաս, և անուն ազգանունս, ասմա ասեց, մյուս անգամ նման բան չասես, ասմա արդեն բաժանվելուց, որ մենք պետք է տանեինք Վրաստան, հանձնեինք հորը, ասմա այդ ժամանակ ինքը պետք է գնար հայկական զորքը, Արայիկը, ասմա այդ ժամանակ ասեց, գոնե կարել է քեզ գրկախառնվել, շնորհակալություն հայտնել, հա, դա կարել է, հա, ասմա, հիմի ես աղջիկը գրկախառնվել է, ուզմա համբուրի, ինքը գլուխ ավելիա մոտեսնեմ, որ տեղ չունենա համբուրելու, մենակ մազերը, ասմա վերջը վիզը համբուրեց, այախ չի, գնա, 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 ես կեզ ազատ եմ արձակում, գնա, ու ասմա շուր եկավ, վերցրեց իր զենքն ու գնաց, մեզ էլ ոչ մի բան չասեց, որ օրը կլնենք հեռվից, դե ես ինչ օրը, դե լավ, դե գնացեք, ու ինքը գնաց հայկական զորք, ճիշտ ասած, այստեղ մենք գնդապետ երկրորդն ասում, մենք գնացինք Թիֆլիս պայմանավորված ձևով, մեր ստրախովքեն ապահովելու համար, նաև հանդիպեցինք նրա հորը, աղջիկը հորը բացատրեց ամեն ինչ, հայրը բերեց $100,000 մեզ ես իմ աղջկան փրկելու համար, ասեցինք պետ չէ, չէ, վերցրեք, ասմա ասեցինք, քանի որ մենք 4 հոգի ենք, մեր գնդապետը հրաժարվել է, ամեն մեկս 20,000 կվերցնենք, մնացածը վերցրեք ձեզ, և կապիտանները ամեն մեկը $20,000 է վերցնում ազերի այդ աղջկա համար, հայրն ասում է, ես ուրախ եմ, որ վերցրեցիք, քանի որ դուք օգնել եք իմ աղջկան, իսկ եթե չվերցնեիք, դա կասկածի առիթ կտար, և ասում է, հրավիրեց ռեստորան, այնտեղ օրուկես նրանց հետ զվարճանալուց հետո նշելով Սուլֆիայի ազատությունը, դրանից հետո ասում է, հայրը մոտեցավ գնդապետ երրորդին, կապիտան երրորդին, և ասեց, կարելի ես իրեն 2 բառ ասեմ, ասցինք ասա, ասում է, 2 րոպե հետո կապիտան երրորդը մոտեցավ, ասավ, հայրն ասում է, աղջիկը սիրահարվել է գնդապետին, գնդապետին համոզեք թող գա Իսպանիա, նրա կյանքը լրիվ կապահովեմ ամեն ձևով. Մենք ասացինք կաշխատենք, նա ճիշտ է, անուղելի մարդ է, բայց կաշխատենք ամեն ձևով համոզել նրան. Եվ այդտեղ բաժանվելով, իրար համար թողնելով ընդհանրապես պատերազմի ձև հետո տվյալներ, մենք հեռացանք, թե որտեղ էլ որս լինենք, ինչ ճանապարհով, ում միջոցով, պետք է հայտնենք տվյալներ, թե որս որտեղ ենք, քանի որ նա մեզ համարում էր արդեն իր մեծ եղբայրները. Եվ Զուլֆիան նույնպես ամուսնանում է մի ռուս տղայի հետ, և այդ ռուս տղան իմանում է, որ նա իրոք սիրահարված է և ամբողջ կյանքում սիրում է Արայիկ Խանդոյանին, և որ Արայիկ Խանդոյանին ձերպակալեցին, ծեցեցին, և դրանից հետո մահացավ, երկրորդ երիտասարդը, որը այսօր իմ տանն է, դա Զուլֆիայի տղան է, նորից Արայիկը, նա էլ է իր տղայի անունը դրել Արայիկը, և Զուլֆիայի նամակը թարգմանելով լրիվ հայերեն, եթե մի կյանք էլ ապրեմ, նորից կսիրեմ այդ հպարտ ու ազնազո գնդապետին, նա աստվածների կողմից ուղարկված հերոսը, և կմնա անգերազանցելի, միակ մարդը, որի արարքներում կեղծիք ու հարստություն դիզելու մորուցք
իրեն գովաբանելու կարիք չտեսա։ Նա ծնվել էր բարձունքներից և հեռացավ անխոս ու լոր։ Եվ այսօր երկրորդ Հարայիկը ասում է, որ Խանդոյանի մահից հետո Զուլֆիան ճլերք է ընկել։ Ասում է, քանի որ չկա այն նպատակը, ինչի համար ես ապրում եմ, դու արդեն մեծ ես, քո քույրը մեծ է, դու կարող ես ձեր կյանքը դասավորել, իմ ապրելը ես առանց նրա անտեղ եմ տեսնում։ Հեռից հեռու սիրելով Արայիկ Խանդոյանին, Զուլֆիան այսօր նույնպես հիվանդ է։ Ինչու այս ֆիլմը այսօր ես ընդհանրապես փորձեցի հրապարակել, այս մասին ես չէի ցանկանում խոսել, քանի անգամ ջնջել եմ, որպեսզի նման ֆիլմ Արայիկ Խանդոյանի մասին չասեմ, քանի որ հայերը չեն սիրում իրենց հերոսներին, հայերը սիրում են, երբ որ հերոսները մահացած են լինում։ Եվ նույնիսկ մահացած ժամանակ էլ նրանց երանի չեն տալիս, երանի են տալիս իրենց կեղծիքներին, իրենց սրիկայություններին, որ նույնը կրկնեն։ Եվ ինչու այս ֆիլմը հրատարակեցի, քանի որ այդ երկու երիտասարդները ցանկացան, որպեսզի աշխարհը իմանա իրոք, թե ինչպիսի մարդիկ կան, և ինչպիսի մարդիկ կան, որոնք միայն հարազատ հողը գնահատում են ամեն ինչից վեր, և ազգը ամեն ինչից վեր։ Կապիտան առաջինը ասում է, երբ որ Հայաստանում էի 11 թվականին, և Արայիկի հետ գաղտնի նորից հանդիպեցինք, ասում է, ասեցի, բայց ինչի Զուլֆի այն չուզեցիր, եսօր հարուստ կապրեի։ Եվ միևնույն ժամանակ ասում է, $2,000 մեկնեցի նրան, որ վերցրա, չէ որ դու մեր գնդապետն ես, եսօր Հայաստանը վատ վիճակում է։ Ասում է, նա վիրավորվեց ու ասեց, ես ինչս ասում։ Եվ այդպիսով մի քանի անգամ նույնիսկ Արայիկին գումար են առաջարկել, հրաժարվել է այդ գումարից, այդ հպարտ և ազնիվ մարդը։ Այստեղ հարցը որն էր, ինչու ցանկացա, որպեսզի այս ֆիլմը լիներ։ Սա իմ ցանկությունը չէր, սա այդ երկու երիտասարդների, կապիտան առաջինի և Զուլֆիայի որդու, երկուսն էլ Արայիկ, նրանց ցանկությունը մեծ խնդրանքն էր, որպեսզի այս ֆիլմը տեղի ունենա։ Քանի անգամ փորձել եմ այս ֆիլմը հրատարակել, խեղդվել եմ բարերի մեջ, չեմ կարողացել այն ցսպել, որպեսզի մինչև վերջ ասեմ։ Երբ որ ես տեսնում էի, թե Բերդում ինչպես են դատարանում Արայիկին ծեծում, և այդ եզը ոստիկանները, այդ մասին Զուլֆիայի տղան ասում է, մայրս ասեց, կգնամ իմ ձեռքերով կմորթեմ այդ լակոտներին, նրանք հերոսի վրա ձեռք է բարձրացնում, ազերիները տականքից հերոս են սարքում և բոլորը հրնազանդվում են, իսկ հայրը իրենց հերոսներին ծեծի են ենթարկում։ Ասում է, այդ ժամանակվանից դեռ մայրս վատ էր, հետո Արայիկը, որ ազատվեց, ուրախ էր, և մի քանի օր հետո իմանալով նրա մահը, նա ասաց, սպանեցին հայրը իրենց հերոսին և իմ մեծ սիրոն։ Միգուցե Հայաստանում և Արցախում գտնվեն մարդիկ, որոնք հասկանան, թե որտեղ են իրենք հայտնվել և իրենց հերոս կոչել, ասել, որ իրենք են արել, բայց հասկացեք, որ մենք գիտենք, որ դա դուք չեք արել, և մենք ամենք հարակուսի մետրի վրա ունենք մեր նշանները, որ դա մենք ենք կատարել գնդապետի հրամանով,
Եվ հիմնականում ամեն ինչ կատարել է գնդապետը, կատարել ենք միայն մենք նրան օգնել վերջին մի քանի րոպեների ընթացքում. Մյուս բոլոր գործողությունները, սխրանքները դա գնդապետին է. Երբ որ գնդապետը ասաց, ես իրավունք չունեմ, քանի որ ես հայոց զորքի հետ եմ, ապա ես իրավունք չունեմ ասելու, որ ես սա կատարել եմ, բայց ասեմ, որ ձեզ երեքի տեսել եմ, դա դուք եք կատարել։ Մենք հրաժարվեցինք դրանից ասելով, որ մեր անունը երբեք չշեշտես։ Եվ մենք համոզված ենք, որ իր ընկերներին, եղբորը, մորը կամ ընտանիքին գնդապետը երբեք չի ասել այս մասին, որ նա ունեցել է երեք կապիտան։ Եվ այսպիսով վերջաբանը այս մեծագույն հայի և այդ երկու երիտասարդը ցանկանում են նաև գիր գրել անգլերեն, ռուսերեն, հայերեն, միգուցե մեկ-երկու տարի հետո հրատարակվի։ Եվ վերջաբանը կապիտան առաջինի խոսքերը գնդապետի անզոհության, ազնվության, հարազատողին նվիրվածության շնորհիվ ազատագրել ենք 4200 քառակուսի կիլոմետրը կիլոմետրից ավելին, ոչինչ ասել հակառակորդի բազմաթիվ ուժեր, արգրավել 9 տանկ, 13 հրետանի, 972 ավտոմատներ և զինամթերք, ճանապարհ ենք ապահովել ազերիների խաղաղ բնակիչների համար, 764 երեխաներ, ծերեր և կանայք։ Հայերը չեն սիրում իրենց կողքի հերոսներին, նրանք գովաբանում են մահացած հերոսներին։ Այսքանը հայեր, ինձ թվում էր, որ դատարանում ծեցից հետո այդ սրիկա ոստիկաններին 23-ին էլ կախարակը հանեն։ Բայց ափսոս, տականքները ապրում են, իսկ հայկական հողից, հայի հողից, հայի բերքից, հայ մորից ծնված և աստվածների կողմից ուղարկված այս հզոր մարդը այսօր գերեզմանում է, քանի որ դուք նրան ուղարկեցիք, դուք չեք սիրում հերոսները, դուք սիրում եք ձեր նման տականքներին, այսքանը։